Ողջույն։ Ողջույն։ Ուղար չի, դեկտեմ, պետր վար։ Պետր վարին։ 13-ը։ Այո, 13-ը։ Ու, քանի աստիճան։ Ժամը 4-ին 15 պակաս։ Այո։ 13 աստիճան էր համարը ցույց տալի։ Մեզ մոտ։ Ըհը։ Գնում պտտվեմ, հա, էլի ես պտի կանգնեմ, մեքենայի մեջ մնամ, դու գնաս, տեղ չկա կանգնեմ։ Ինչ տեղ ուզատվի։ Ես վետայնց ինստիտուտն էլ չի ինչոր, բանը դիմա են առաջը, ինչը պոխել են, չէ մի բան, պատը էդ առաջի, ապլիցով կա են արի։ Բնակելի շենք են սարքը։ Ելով։ Այս ենց է Գյուրջան փողոցը, ես շենքը դե շատ ենք նաև, բակնել ենք մտել, ստեղ զով գնա, ու հետ գնամ ընդեղ միատ։ Այս որ անայիտ ասեց Սվետայի գործի տեղը, ստեղ գիտահետազոտական ինստիտուտ էր, Հոքր շարժիչներով էին ինչ-որ զբաղվում, եթե չեմ սխալվում։ Ընդեղ տենում եք միատել նոր շենք հատարուցվում, սա հիվանդանոցն է պարզա, միատեն կողնել նայենք, ու միրոպ է մտնենք զովք։ Երեք տուն գալուց ոնց որ ասեցի, Են բողքի ծառանք, հա, հես աստեղ էլ կա այն որդ։ Արտուշնց են կանաչավուն բողքը, են ուրիշ տեղի ծառանք, աստորեն հենակ ռոքֆորում չկար, բայց պամիդորից ոգևորված, անայիտը մի տեղ պամիդոր առավ, լոլիկ, գինը, 3000 դրամ, 2 հատ վերցրեց, բայց իրոք շատ լավն էր, ստեղ չկա դրանից։ Եխոսկով սենց էլիտար արդեն բանջարեղեն է հայտնվել, պատկասում եք գինը 3000 դրամ, դա ասեք կաղա ձեր մոտ ավելի թանգա չգիտեմ, մեր մոտ տանցոր։ Սալվի գրացից, որ այդ բողքը ամեն մեկ ինչի, որ կարելի ուտել, տեստ էր պաստորեն, ես իմացա, որ ստամոքսը սլավ աշխատում, որտև ոչ միայն ճաշին կերա, հլը քնելուց էլ մացունի հետ կերա, ու դրել նորմալ է ինձ զգում, Հավ են հին չինական բաներ շատ եմ կարթացը։ Լավ գնանք։ Սաֆարյան փողոց, կոմետներից շատ շնորհակալ ենք։ Արարատին։ Արարատին։ Այո, այդ ես առանձին է ուզում ասեի, նախ էլը ով այդ բողկերի բանի մասին էր գրել, Սալվիին շնորհակալություն, ես արդեն ասեցի, որ ես... Սալվի ճան, բայց նի Կիտայսկը էր եցկը, զնայիր, Կիտայսկի եցկա է, Մարկովկայի նման երկար ու սպիտակա, իսկ սա պրոստը կոչում է զիլոնը էր դիսկը։ Դե Դե ուրեմն կարողա բան չի, վնաս չի ստամոքսին, ես էլ իրիկունն էլ միատ կերա։ Դե ինքը ժլուտիչնը կիշեչն տրակտեն, սմսլի բան է, էլի շատ լավ մարսողական է ինքը։ Այս ընդհակառակը նույնիսկ։ Դե մերոնցից լոտուսը, հա իմիջալուս, հա լոտուսը, Սուսանան գրել էր, որ խտացրած ջերմուկ ենք ասում դրան, Սուսանա ջան,
բողքին էլի ոչ այդ կանանչին, այլ բողքին, այդ խաշի վաղտ որ բողքը միշտ ելնում, չես հիշում, հա դու չես իմացել, դու ինչ խաշ ու դողանայի ես չտեսա այմար, ես վապեր չիմ իմացել, երկրորդը երեկ մենք խոսացինք, ես չհասցրեցի կոմենտը Սուսաննայի կարգ. Չէ, այդ կոմենտը չէ, ինքը մի հատ ուրիշ շատ լավ կոմենտ էր գրել, առաջինն էր ինքը գրել, այդ բանը է, ֆիլհարմոնիայի մոտ են բազալտից որ դրած էր, մենք էլ նա ինքնային բան չհասկացանք. Սուսանան գրեց, որ դա բանը, այդ նստում ես, ընդ ես ինչ ես սխմում, թե ինչ ես անում, կլասիկ երաժշտություն ես լսում նստած, երկու կողքը էլի, ես է գրեցի, վայ շատ շնորհակալություն, մենք էջ չենք ֆայմել էլի, դե ռուսերեն էի գրել, նիդագադալիս, հա, ոտ նիդագադալիս, հա, մեկ էլ ինձանից հետո դու սկսեցիր կոմենտները նայել, ես ասեցի Սուսանան սաղ բացատրել է, նայր, նայր, ասեց չկա ոչ մի Սուսանայի կոմենտ. Սուսանա ջան, եթե դուք եք հեռացրերը ուրիշ բանը, բայց եթե էլի YouTube-ն է ֆոկուսներ անում, տխուր է շատ. Լավ չի դա արդեն. Հա, իմիջելուց ես մտա կամպյուտրով էլ ասի մի հատ նայեմ, կարող անդեղ կա Սուսանայի կոմենտը. Չկա։ Մեկ էլ անսպասելի բան, Սալվի կոմենտը ու իմ պատասխանը Սալվին երկու անգամ էր, չգիտեմ խի։ Մի խոսքով ժողովուրդ, այդ կոմենտները ինչ-որ հլը լողում է, չգիտեմ ինչ է դա կապված. YouTube-ի պատճառով։ Հա, իսկ հիմա Արարատ, հա, մեկ էլ բանն էի ուզում ասեի, Դավիթ Տերմինասյանը։ Հա։ Դավիթ ջան, մի քանի այդ կոմենտ ես չհասկացա։ Ես հասկացա, այ այդ որ աս գրած էր 50,955 դետ ինքը չէր գրել, այդ Դավիթ Գասպարյան էր, ուրիշն էր։ Հա, բայց այդ ինչա, ով մի այդ էլ չհասկացանք, Դավիթ Գասպարյան ջան։ Այո։ Գրել էիք 1955 թվից։ Մի քիչ նենց ռոպեն գրեք կամ բան էլի, մենք նենց չի, որ սաղ վիդյոն ինչ-որ սուպեր հիշում ենք ձեր իսցեր։ Դենց ճիշտ է, ես մատաժի վաղտել եմ խորանում, բայց հաճախ չեմ հասկանում։ Ու նույնը Դավիթ Տերմինասյանը ինչ էր, ինչ-որ մի բան էր, ես չհասկացա։ Հա, ինչ-որ բանի մասին էր։ Շատ կարճ, հա։ Գիտես ինչ էր, անցի… Հա, ճիշտ է, ինչ էր… Հա, ինչ-որ մինայիս կացիների մասին էր, ինչ էր, չհասկացա մի խոսքով, Դավիթ ջան, մի քիչ բան, նենց գրեք, որ հասկանա։ Ես հասկանում եմ, ես էլ եմ հաճախնեց խոսում, ոչ մեկը բան չի հասկանում, բայց… Նայի խծանում եմ։ Մի քիչ աշխատենք էր դուղությամբ իրար, որ լավ հասկանանք ավելի։ Սենց կոմենտներից շատ շնորհակալ ենք կոմենտների համար։ Այստեղ անեիտ են անգամ, ես սենց գնացի են շարքով, այս կողքի շարքով, ու ուղիղ գնացի, դե ուղիղա, չէ։ 5000 դրամ եկավ, որպես բան, ավտոբուսի այդ շարքը, ընդ որում ստեղ չկա արդեն այդ ավտոբուսի շարքը, էլի, ընդեղ մի փոքր հատված, որսում մի քիչ պրիձիրկայի նման էր, ռուսերեն ասած… Բա Արարատ Եգանյանը մասին չխոսացիր… Այո, Արարատ ջան, շատ, ես իրան գրել եմ, որ շատ շնորհակալ եմ, շատ մանրամասն ու… Նա պետ շատ երկի տպուլ էր, որ Սունդուկյանի փողոցը փոխեցին Վրաստանում, Թիֆլիսում, կամանց բան են անում էլի հայերի, վտաղկի վտ, լավ չի էլի, լավ չի, այդ գերեզմանոցը, որ հիշում եմ, բապշե հավասարացրին հողի հետ, հետո այդ իրանց ամենամեծ եկեղեցին սարքեցին, Սաբորը։ Եվ գերեզմանոցի հետ համատաց այդ Սունդուկյանի փողոցը անվանափոխելը… Դե… Մանրունք էր համարյա։ Ամբողջ հին Թիֆլիսը հայերն են կառուցել։ Շատ շեղվեցին կան այդ… Էլ կառուցել են, էլ սպոնսորները… Արարատին շնորհակալ եմ… Ասա… Թիֆլիսի պատմությունը սաղս գիտենք… Նախ ինքը գրեց, որ Հանգստյան օրերը անվճար է։ Հա, այդ լավ է։ Արարատ ջան, ես զանգ տվեցի Թորնիկիս, ինքը ասեց, բանը, միայն կիրակի օրն է անվճար, մեկ էլ իհարկե մինչև առավոտվա 9-ը ու երեկոյան 10-ից հետո, ասեց, պաստորեն շաբաթ
ինին 10-15 պակասից սկսած, մինչև 2-7 ինը ժամը ավճարը, այդ տենց, մեկ էլ իհարկե շատ տեսար ոնց են գերում չոտկի, որ մարդ հասկանա, այդ տրանսպորտի վերաբերալ, որ հլ այդ հարցը լուծվաշի, այդ քննարկումը ավոր, Շերտի, հա, հլը չասաց սուկան չհասցրեցին, հա, եսը չեմ հասցրել, դե Արարատ այնքան լավ էր գրել, կոմետերի համար բոլորին շատ շնորհակալ ենք, գրվողները վրա-վրա գրվում են, իրանց էլ ենք շատ շնորհակալ, ու իհարկե, գիտեմ ինչի կիրակե ուրիշն են գրվում շատ, Պատրիոնի ժողովրդին ենք շնորհակալ, բոլորին, գրվեք, կոմենտներ գրեք, լայքեր դրեք, եթե հավանում եք մեր արդյունքը. Եթե հավեսում եք. Դա համ ձեզ ալա, մեզ արժան, կարտեր, արժանապատվություն, հա, ճիշտ եմ ասում։ Նայաց չսում ասում։ Դա ստում ենք, կարտեպանում ենք, պատնում այդ նաշրի իծին, գրեյտին Լավ ստեղ լույսը լավը չի անայդ, ես էլի գալուց խծանում գալուն այդ։ Բաս սախ, ես ուշադրությունը դարձրեցի արդեն նույնիսկ բանի փողոցում, գայի փողոցում, ես կեզբեն այսիր են չից էր, ինչ-որ վտարվաներ։ Չնկարդեցի։ Որտև էրեք Հիշեք Հարության Ֆոդուլյանի ֆիլմերը ես հղումները դրել էի, նախ անցյալ տարի էր, հա, ոնց էր անայդ։ Այո։ Ու ես ընդեղ նկատեցի։ Չէ, անցյալ տարի էր։ Ես դա հատ անցյալը որն է, ես չէ, 23-ը, 22-ը։ Այո։ Ֆակը, քինը, ֆակը եւ այլն։ Հա, ու ընդեղ ես նկատեցի, որ Հարությունը շտացիվ է օգտագործում մի ժողով, էլի, այսինքն թեթև շատ։ Ես ունեմ, բայց իմը շատ ծանրը, դրա համար չեմ օգտագործում համարը։ Հիմա ընդեղ մի հատ խանութ է, զանգահարեցի, ասեցին ունենք, կոչվում է մոնո Հոտ, հա, եթե ճիշտ լսեցի հեռախոսով։ Ան, բայց մի ձող դու պետք է ինքդ բռնես, հա, անընդհատ ձեռքին։ Դե եթե թեթևը մի երեք ոտանիա դու դնում ես գոնե։ Միտեղ դնում ես հենում։ Դե հեսա կնայենք ինչ ձև։ Իսկ այդպես օդում բռնած ելինի։ Չէ, չես բռնում, հենում ես գետնին։ Բռնելով չի։ Ու դուրս գանք խանջում։ Չնայած Մաշտոցով է կարա ինք գնային, գիտես Խաչմերուկի վրա է, Մաշտոց Սուսավորիչ։ Չասկոցա, բայց դի արդեն է կար։ Ստացվեց արդյուն, խանջան։ Թեքրենք Լուսավորիչ, ես դեմ դիմաց մի վաղց է կայի տպարան մեջտեղ, Կինոնայրի մոտից ու Միսահակյանից տեղափոխվեցին, էլի։ Սովետի վաղթի արկեցող։ Լուսավորիչի վրա ենք, Զաքյանը անցնենք, այստեղից սկսած տեղելնի կկանգնեմ անայդ։ Ստեղ չեղով։ Մենք մի ժամանակ բակել էինք մտնում դալանով, հենդեղ մի երկու անգամ կանգնեցինք, բայց հիմա չգիտեմ կա բան, շլակբաում, այստեղ նայ ուշադիր, հա, կա։ Չստացվեց։ Այո։ Խայտարակվեցինք, եկվենք Մաշտոց։ Այստեղ այդ խանութը։ Չստեղ մի տեղը, ստեղ էլ նշանը դրածով, որ չլնեմ, չիմանամ կանգնեք, այստեղ մի հատ դալոնկա, այդ տեղից կարանք մտնենք։ Այս, այս, ֆոտո,
Ես չի էդ խանութը կողզում։ Մնաց տեղ մտնենք։ Ես տեղ չի կարելի համար պրայստը։ Ես տեղ դուժգը։ Ինձ մի տեղ տեղավորի էլի։ Ստեղ։ Շնորհակալություն։ Ռուսենց կամարով դուրս գանք Մաշտոց պողոտա։ Երևի ես կամարով էլ էլ կվարած էտ գիններ, չէ առաջ։ Հա, ես էտ շենքնա, չէ կլարայի։ Նոր արդին։ Այսինքն։ Ամեն մատաբար։ Բարակ ուրիշ շենքեր ուստեղ։ Միրոպե, սա ցետկիներ, բայց ուրիշ էր։ Այդ սովետի վաղ փոխեցին, թե սովետից հետո։ Հա, հա, դա ուրիշ։ Բայց ուննն էլ չի պատկանում էր իրանց աշխատողներին։ Հա, կլարա ցետկինը։ Դրա համար էր դու լավ կարում, էլի չէ։ Հետո սովետը քանդվեց, թարգեցին։ Ձմվելուց թար արդեն չկարել։ Ոնց էր կլարած այդ կինը։ Գալիս էր մերտում, կանգարում էր կարելու, բայց դե ինքը ավելի կարևոր էր։ Լավ դել մահանա էր մանգալի։ Ու ասեցի սիրում էի կարել։ Դե գնանք էս ուղությամբ դեպի Ձկան խանութ, այնտեղ ենք կանգնել, մենակ մենք չեք տենում ես աշխուժ գնում գալիս են։ Ես որ բարձրացին էլ չես կարա մտնես։ Ես չես հիշում Փարիզում, բայց այնտեղ շատ դաժան էր։ Մի րոպե կամերան փոխեմ։ Ես ինչ լավ է, այստեղ ոչ մի կցակառույց չեն արել։ Հա։ Վերնակառույց կամ վերակառույց կամ ես իմինչ, մի խոսքով նաստրոյկա չկա։ Բախի չկա։ Հետաքրքիր է։ Պասիֆլորա, հա։ Հա։ Այսպես են վարտելն են։ Ո՞ր։ Երեք մետր է։ Հա։ Բայց նրանք ավելի գեղեցիկ։ Նրանք ինչ-որ լավ թարմ էին մի տեսակ։ Սրանք մի քիչ խեղճ են։ Լավ չի ցույց տալ ինչ որ կամերան։ Ցուլպանները ինչ լավն են։ Ցուլպանները ինչ լավն են։ Բայց ցուլպանների համար շուտ չի, չնայած հիմա սա խառնվել է իրար, հա։ Բերում են, մեկը բերում են, տարածում են բառնիկներում։ Հա, որտեվ մոցներում։ Առաջ հատուկ ամիս կար, ցուլպանը դուրս էր գալի դրանից շուտ։ Լավ, մեծ ֆոտոատելիե էր այստեղ, Մետաքսե Սիմոնյանի ֆոտոներ դրված։ Ճիշտ է, հա, հիշեցի։ Բաով էր լուսանկարիչը, չես հիշում։ Ես որ շատ շղայնանամ կհիշեմ, բայց ուլը դենց շղայնություն չեմ զգում։ Բայց ինչ է։ Նարդենտ։ Նարդենտ ինչ է, չգիտենք։ Դե իմա անպայման չի ամեն ինչ իմանանք անայիտ։ Բարև ձեզ։ Ես էլ Ձկան խանութի զույգ շենքը։ Բայց նամշահուտ է գալիս Մայթից, ու մեզ։ Չէ, նամշահուտ չի։ Բա ինչ է։ Ես կանդիցիոներից ինչ-որ բան փչեց հոտ մի տեսակ այս հրանից։ Դե վազեցին։ Լավ,
ենթուզիաստի իր ժամին բազումա։ Ինքը շուշացել է։ Շուշացել է միջից։ Շտապում։ Ուղակի շտապում, հա՞։ Սպորտսմեն չի, հա՞։ Չէ, բաբա, շորտերում։ Ստերը չէ, սեկենդենդ էր, ես հիշում եմ։ Մի վաղ թա, բայց հիմա չի արդեն։ Հիմա մոդը մեն ա գրած։ Մոդնի խանութը։ Բա ուրա, ան այդ կաղա, մել հետ գնանք։ Կարող այն սեկ, որ մենք կարթացինք դա էր։ Չէ, բաշե ինք ասեց Սիթի դիմացը։ Հտի հետի չունք, ցավոք։ Սիթի։ Հա, դա ոչ ինչ, մի հատ ձկան խանութը նայենք ու գնանք։ Ստեր ինչ լավ տնկին են ծարելը։ Հա, ստեղ լավ կլնի, մի քանի տարի հետո, շատ էլ ճիշտ են արել։ Դու ասա ես անցումն էլ վերանորոգեին, շատ։ Հա, Կոմիտասի այգին պրծնեն Անահիտ ջան, ու կանցնեն ես անցումին, գրումը որն է։ Գրումը բան չէ, ձիկ շող ինչ-որ։ Բա ես մարդը ով Անահիտ։ Այդ երևի։ Ես Միքելանջելոյին է հիշացնում։ Ոչ, բայց լավը չի, դեմքը չէ։ Հա, ինչ-որ։ Սպասի, ես մի հատ նորից զանգ տամ ամեն դեպս։ Ահա, ժողովուրդ, առանք, ստացիր չարա, Նապլեչնիկ առանք, շատ հետաքրքիր բան է, կամերաս կդնեմ, հիմա iPhone-ն եմ դրել, բայց հենց, հենց, հենց։ Hands-free shoulder pad. Հենց ֆրի, հա, ձերքերը պետք չեն գալի, էլի։ Գնանք ես տուպը դնենք մեքենայի մեջ, ու մի քիչ մանգանք։ Այժմ։ Ես ցուստաց։ Ահա, էդ, շատ ես ուզում ցուստաց։ Գնացինք մաշտոցով, հենց սաղ դրեցինք բագաժնիկը, հիմա այսօր iPhone-ով հետաքրքիր չի։ Ստեղ էլ ատես դատարկվի, ստեղ յարմարկա է, հիշում ես, տունավաճառը։ Մենք չայնիկը մեր ընդեղ են, չինական առանք։ Հետո ստեղ բան կար, Անահիտ։ Հա, այսա կա, բոուլինգ։ Կարող ես հրա տեղներ յարմարկան, հետո փոխեցին։ Ես կողներ, այո։ Այնտեղ կոշիկներ էին ինչ վաճառում, դու էլ առար, բաբշի չհակար այդ կոշիկը, բայց առար։ Հետո տվեցի ինչ մեր հարևաններից մեկը, տեսավ որ ուզում ես գցես վրաս, վերցրեց, հիշում ես այդ։ Չէ, եղավ այդ մարդը։ Հետո վերցրեց։ Նորոյի փեսան։ Հա, հա, դե փոխեցին տունը, գնացին։ Բայց Մասիվից հեռու ուր գնացին հետաքրքիրը։ Կարողա ինչ-որ գյուղ բան հա տեղափոխեցին։ Ավելի էժան տեղ։ Հա։ Ես ինչ հետաքրքիր մայթ է ստեղ, դվային է, չէ։ Հա, ինչ-որ երև ներքև։ King food. King food. King. King. Հակ, King. Շաուրմը նա ուգլյախ տուտ ես են այդ։ Իրազլիվնոյը պիվը,
Իմ քեզ համար ախոժակ մի նագանյայ տուն ենք գնում։ Դա չէ այնը։ Բարբիկյու։ Լես քեզ ոչխարին ոնց են նկարել։ Ոչխարին ոնց։ Ես ձեր դարը։ Ես էլ վարակուժներ Ես էլ թելեր, հա, ոնց որ։ Այո։ Ես ինչի համար են գործելու թե։ Չի։ Սա սպասին այն ասում։ Սա ծիսմաներ է։ Դե տարբեր է նպատակը։ Չէ, սրանք եմ հարցնում, անա է։ Խառնեցի սաղիրը։ Հենա թելը կախած է։ Ոնց որ կոճի թելը լինի, ոչ գործելու համար շատ բարակ է։ Դոշակի թելա ինձ թվում։ Հələ դա սենց բաներ էլ կան։ Հա։ Մի վաղ մի մոմենտ եղավ փող կապի տեղը սենց բաներ էր մոդա ինչ որ։ Հավա հիշես։ Ես բաբայ։ Պարան էին կախում։ Ես ունեի, չէ՞ մի հատ են գլիչը դուսան ինչ կար վրակում էին։ Հա, հա, հիշեցի։ Բարթան էլ ասեց սպրաու ես ինչ։ Անգելիկա Բիխներ ասեց ոնց որ ներս։ Արա մի հատ մենք կարծենք, հա, իստեր ինչի համար ա։ Յոպե բան։ Այդ մեզ պետք է։ Ինձ էլ կա գիտա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կան լեյմանալ այս թելերը ինչի համար է։ Գործելու։ Այդքան բարա։ Մեքենայով գործում է։ Հա, կտոր գործելու համար է փաստորեն։ Չէ, մեր։ Պալատնու։ Պալատնու։ Հա։ Մեքենայով։ Հա, ոչմ գործում։ Արտադրական բան է, էլի։ Շատ ջանջալով։ Հները չկա։ Ինքը ի՞նչ որակա։ Այս, ինչ ուզես կա, ինչ ձևի։ Ակրիլ։ Այո։ Սրանք թելեր են։ Ձգվող բան չունի արդյունքը։ Կոճակներ էլ կան, անա այդ։ Այո, տեսա։ Այս լուրջ պետական խանութ է։ Բախի ձեր մոտ հերթ չի։ Ճիշտ պահն է եկելու արդի, խախանդ պահի։ Խախանդ։ Հա։ Երբ գանք, որ հերթ լինի։ Չէ, սենց լավ է։ Բայց ես սիրում եմ։ Կարակ նայեք, ինչ որ պետք է։ Սիրում եմ հերթ կանգնել։ Զրուցում ես մարդկանց հետ, ծանոթանում ես։ Ոչ, ես ձեզ մի 15 րոպե հետո ներ կսպասարկենք, լավ է։ Գնացեք խոսացեք ձեզ համար։ Իսկ ես բամբակ են չի համար, հա՞։ Դա էլ խաղալիքներ է, սարքեր դնում են մեջ։ Հա, խաղալիքների մեջն են դնում։ Դարձերի մեջ։ Պարզա։ Հա, ոնց որ արհեստական էր։ Շնորհակալություն երեխեք ջան, տեսին։ Անայտին կորցրեց իհարկե։ Այդ են խանութը չէր, որ շուտ դուրս գա։ Ստեղից էլ մի վաղ մեր ալիկն էր դուրս գալի։ Այ այնտեղ է իրանց շենքը։ Ալիկ ջան ողջույն։ Ու բոլոր ձերոնց ողջույն։ Անայտ լավ է կարես, դու գիտես այդտեղ երբ ինչ էր։ Ձեր մայլեկնա։ Հա՞։ Ուշո՞, այսքան երկար զբերկաս էր։ Հա։ Ինձ թվում է այն ՎՏԲ բանկի տեղն էր զբերկաս, Անայտ։ Դե տենց մանրամասն է։ Հա, իմիջալը ժողովուրդ, ֆոտոն հենց Շանտի, Շանտն էր, հա։ Հենց դրա տեղն էր այդ Շանտի։ Շանտը մեծ ատելի։ Բաշայել էր մեզ, չտեսար։ Դալանը գնում էր։ Բաշայել իջանք ներքև։ Դե ներքևը, բայց ձգված էր մինչև այդ դալանը, որտեղ մենք ընկանք, այո։ Ես ճիշտ ասած Շանտի մոտ չեմ նկարվել։ Ես չեմ նկարվել, բայց անընդհատ աչքիս դեմն էր։ Բա որտե՞ղ էիք դեր, որ մինչև դալանը հասնում։ Դե բա
Այն մտեղ եմ ապրել, կարող ես կուտարվա ընթացքում չիմանայի ոչինչ։ Բավեշե վետեբեն բաներ, Զբերկասայի սախ բաները վետեբեն վերցրեց ժամանակին։ Հա՞։ Հա։ Ինքը այն վաղ կոչվում էր, եթե հիշում ես, Սբերբանկ ՎՏԲ։ Հիշում ես։ Նոր որ եկան։ Ավելի շատ Սբերբանկը, որ քան Սովետը, որ քանդվեց։ Կարծում ես առաջ հենց սկզբից ՎՏԲ-ով էի աշխատավարձ ստանում, չի Արմեն, ոչ որ տենց մի բան հիշում եմ։ Շատ։ Ես մեզ հեջ չի հետաքրքրում, այստեղ ինչ որ նենց արևելյան, բայց չկա ոչ մի բան գրած չէ։ Ցանակ չկա, այո։ Դե չկա, չկա։ Անահիտ, Աղի Ջակովը չեն գնում։ Վերջացավ Աղի Ջակովը մեծ անշլագով, սա ինչ-որ մեկ չեմ հիշում ով էր, հարցում էր անցկացնում, շատ գողվում էին, շատ գող էր, հանդիսատեսը, այդպես։ Դե նայի, Անահիտ, Համադան նահանգի մշակույթի օրեր Երևան քաղաքում։ Համադան, Ռամադան չի, Համադանը կոչվում։ Անահիտ, սա խոսքերը հո, մի խոսքով է ուրիշ բանը։ Հա։ Հա։ Երևի նախանը համեմ։ Ծանոթություն, ձերքի աշխատանքների, ուսանվերների եւ ավանդական երաժշտական արվեստի ցուցահանդես։ Փետրվարի 7-ից մինչև փետրվարի 16-ը։ Այսօր հիմա է, այսօր 13-ը։ Շո, գնացինք նայելու։ Գնացինք։ Ավոնց։ Իրանց հին բաները հաստատ շատ լավն են, ժամանակակիցը։ Հին բաները շատ լավն են, էլի, բայց ժամանակակիցը այդքան ծանոթ չեմ։ Որտեղից է, բարև ձեզ, որտեղից է սկսվում ցուցահանդեսը։ Հա, ստեղ։ Չէ, հայերեն ենք խոսում մենակ։ Բա այն ինչ որ գրած էր ընդեղ։ Այս գրած է ստեղ, հա։ Հա։ Բա ո՞նց ենք իրար հետ խոսալու։ Ու ես ինքը դժվար է, Արմեն, ես չեմ կարող։ Հա, օգնեմ ես։ Ահա։ Մտանք։ Աշիչա, մեղեր բան ինչ որ։ Չէ, ինչ իմ սпасածը չեր անել։ Չէ, դու մտածում ես սիրուն կովն է, հա այն։ Հա, ես մտածի արվեստի գործեր պետք է լինի։ Էմալով, չէ, ինչ որ։ Հա։ Չէ, չէ։ Բայց օրինակ ես ինչ, ֆստեղը, հա։ Համեդան։ Համեդան։ Դե դու մեր դրանք նայի, եթե հետաքրիր բան կա, ստեղ պայուսակներ են։ Ես հետաքրիր չի սա, ոչ մի բան։ Հա, ապսոս։ Այդ ես է քո ասաց մի երկու բան։ Ուրա։ Ես այդքան լավ չի։ Եսա։ Կին են, բայց այդքան լավ չի չի։ Հա։ Ուտ նամ շահոտ նայց միշտ աներել։ Ստեղ էլ ես զգում։ Հա, զգում եմ ես հոտ։ Ես չէ զգում։ Բայց հինա պրանքներ է, բայն չի եմ։ Ինչ է հին։ Ինչ բանը շարքերը։ Ատեղ չէր բանը, անա այդ։ Պլանիտարին էլ ես։ Հա, էլ է ասում։ Հա, ու գորգեր են, այ։
Այդ մոտը երևի ինձ որդերից են կարիս է։ Լես դա ալիճով հատ գնանք պլանիտարիով։ Պլանիտարին դա ալիճով մի հատ նայենք։ Ես չեմ եղել միջալուս պլանիտարիում, դու եղել ես անայիտ։ Եստեղ է ինձ ուս տալի հետաքիրը։ Չս հիշում։ Ես գիտես ինչ աստեղ հիմա։ Գարաս ասս։ Գրադարան անայիտ։ Հենա գրքերը շարած են։ Ես ինչա ես հիմնա ես ես։ Ինչա։ Գրատախտակ չի։ Հա չէ։ Գրատախտակ։ Չի կանկայա։ Այս էլ եղեցիկը։ Պարնոսը։ Հա։ Մեծ սիմիա է։ Հա դու ես պտի գարեմ ունենաս ուրսնս բանորնուս։ Հելը մի ռուպե iPhone-ով նկարեմ, հետաքրիր բաներ կա։ Բայց ոնց է ինչ որ եվրոպական է, չէ՞ մի քիչ։ Դեմքերը անգլերեն էլ չենք խոսում, որ հարց ու փորձ անենք։ Իսկ կարող է ու եվրոպական չեն։ Լավն է։ Ցենտր գործը։ Շատ սիրում է։ Հետաքրի է կաղա ոսկի արծատ բանսս բաները։ Հա, այսա եվրոպական չի արդեն հաստատ։ Գնացինք, այս իրանք ինձ թվում է ես, որ վերանորոգում արեցին իրանք պարսիկները, այդ ժամանակ են այդ բաները արել, նախշերը, այդ չգիտեմ, ոնց ես կարծում, անա այդ նախշեր են, թե գիրը։ Չէ, գիրը։ Գիրը, չէ, ես գեղեցիկը։ Հա։ Մերոնք Աբու Դաբիում էլ մեկ որ գնացին պրեզիդենտսկի պալատները։ Ահա։ Այնտեղ այտենց գիր էր, բայց բիսետկայի նման էր սարքած։ Ուսախ ոսկ, մեզ ասացին ոսկի է։ Այտենց ասացին, հա։ Պոդքասթը գիրը։ Դե ֆոտոն դասել։ Հա, դասել եմ, հիշում եմ։ Համար դե Դուբայի համար ոսկուց գնացին կանայք։ Հա։ Պատկերացնում ես, որ Երևանում ավելի շատ միջից ոնց է հայերեն։ Մսկիթ։ Մսկիթն է հայերեն, քան թե մեր հայ բաները։ Եկեղեցիները, Մարկի մոտ էր այդպես գրած, Մարկ Ագաբալյանցի։ Հա։ Այո։ Ես էլ չեմ կարդա Մարկ Ագաբալյանցը։ Դե։ Մերոնցից գրել էին Մարկ Ագաբալյանցի երգը։ Այո, կարին է։ Լիտրեսում, լիտրես էր կոչվում։ Հա։ Ու ինչ որ մի հատ էլ։ Մի խոսքով կոմենտներում նայեք, կտեսնեք, ով էր գրել, չեմ հիշում, բայց շատ շնորհակալություն գրողին։ Ինչ որ կարող եք գտնել կարդալ։ Ես վերջի անգամ այստեղ մտել էինք, ինչ շոկ էր ես այստեղ այս տարի տակ։ Լավ ով էր, նստեցի դու գնացիր։ Դեղ այդ կողմերը նկարիր։ Այստեղ ինձ միշտ դուր է գալի այդ լռությունը Մաշտոց փողոցից հետո։ Հա։
Հենց մտնում ես մի անգամից, չէ՞։ Հա։ Բայց այդ բանը, այդ ոնց էր կոչվում, համորանում է դրա անունը։ Էս մինարետը։ Մինարետը, այո։ Լավա չի աշխատում։ Հա դե էս կողքի ժողովրդը բողոքել են, անջատել են։ Մինարետը։ Խմբարցրել միկրոֆոններով միացնում են։ Դե էստեղ ապրել հնարավոր չէր լինի։ Ուղղակի։ Ու դա չսկսվում է առավոտյան 4-ին թե 5-ին։ Այնց էլ գիշերվա կեսին մենք էլ պատկերացնում ենք այդ գոռոցը։ Դե գիտես, այդ ձայները, ասենք, եթե մուսուլման ես, քեզ համար դա սովորական է։ Դա կարա շատ հաճելի լինի ինչ-որ ոգեշնչող բան էլի, բայց մեզ համար են ասում։ Հա։ Պաստորեն ես ներսի աշխատանքները, ես դերսի երեսապատման աշխատանքները շատ լավ արած։ Բայց ինչը վերաբերում է հատակին, գետնին սարսափելի է։ Հա, վատը արած։ Իսկ այստեղ նուզի գորը դե Երևանը նախաձես, թե պրիրոդի, այդ չեն կարաց։ Չէ, գորը դե Երևանը։ Հա, հիշում եմ, այդ բրինձի վրայի հատիկների վրա, այդ Ռաֆայել ինչան էր։ Հա, ճիշտ է, Կազարյան։ Այստեղ էր, հետո այստեղ դինոզավրի բան կար։ Հա, սկիլետ, այո։ Մենք Աշոտի հետ իրանց վրա աշխատել ենք։ Դինոզավր է, ոչ թե։ Ալիկը բերեց այդ պատվերը։ Մամոնտի։ Հագին լուսանկարներ արեցինք քաղաքում, իրանք պատվիրել էին։ Իմ պապան էլ այստեղ ինչ-որ գործ արել է։ Օպերայի շենքը։ Չեմ հիշում ինչ արել իհարկե, բայց հիշում եմ, որ աշխատել է այդ գործ արել։ Ստեղ բայց մենք մի անգամ նայեցինք, այստեղ իսկապես լավ գործերն էին դրած։ Բայց այսօր արդեն չէ։ Մի անգամ ցույց ենք տվել, ինձ թվում է բավականին էլ մանրամասն։ Եսը, այսինց վիճակը, նայում եք աստիճանները ռոնսը, անհասկանալի։ Բայց մարմարա, հա Արմեն։ Հա, մարմարա։ Մի անգամից աղմուկի մեջ զգան։ Այա, մեկի տեղ է երկու արդեն։ Ինչ է անել։ Հա։ Ինչի ոչխարներ են։ Շատ է։ Հա, ինչ թմբլի են։ Տարբեր սերերի են։ Չէ, մայր աղջիկ է։ Հա, մեծ մաման է։ Հա։ Իսկ ոնց է կոչվում ես տեսակը։ Բալանգա։ Ուդելա, հա։ Ձեզել, ձեզել։ Ես հիմա մոսկիտին են վարձում ուծում։ Դե առանձինա։ Բայց լավ կին էր, գիտես, պետք է մի հատ իմանայինք որտեղից էր։ Հա, իսկ ո՞ւմ է բանից էր։ Սիրիայից։ Պարսկաստանից։ Պարսկաստանից։ Հա։ Վերևը բարձացել ես դու Արմեն։ Չէ։ Արամեն ստանը նիմելով, չէ։ Չէ։ Հետաքրքիր է, ի՞նչ։ Հետաքրքիր է, բաց ես թողել նման բան։ Մեր կտուրը բարձանում ենք բոլոր, էլի։ Դեսա բարձր է ավելի։ Հա։ Հետո իրոք լավ տեսարան կարարելն էր, որտեղ այդ բարձրարկ շենքերը չկային այն ժամանակ։ Այդ բարձրարկ շենքերը փակեցին էլի մեզ մեր բակից, որ մեր բալկոնի, այդ Արագիլ ռեստորանը։ Հա։
Ինքան լավ տեսարանն էր այդտեղ։ Ամբողջ անտառ էր ու մենակ այդ մի ռեստորաններ։ Արագիլը որ հարցում ես, բոլորը շատ սիրում են, բայց գործը առաջ չի կանգնում։ Չի գնում։ Բայց Ավետը ասաց, որ ինչ որ թույլ չտվեցին, թե ինչ չի բան ասել, չէ՞, որ չստացվեց։ Այդ ինչքան ինչ ասում են, ես կարգին չեմ հասկանում, Արտուշն էլ բաներ ասաց, էլի ես բան չհասկացա։ Այս մեր գրասենյակն անեց։ Every day. Avantan. Şapel avantan mı? Tam karamas. De, et böyle de hacı hanım ter artık 100 antam aselen. Ստեղ ավանտայի տեղը այս երկարությամբ մեծ կախանութ է։ Հա։ Կանդիցերսկի ոնց է հայերեն։ Շատ դուն։ Դե բացի Հրուշակեղ են, օրինակ։ Այո, վաճառի։ Ու այդ հերթերն է հուսում է Խրուշովի վաղքացի։ Խրուշովի վաղքացի ինչներ է տակիր։ Թխված կար, իսկ հաց չկար։ Հենց այդ է ուզում ասել։ Այո։ Ես էլ աթենքն եմ։ Ես հա փղիկ, ես էլ փղի եի կարդում։ Մանկական խանութը։ Անայդ լեհական քաղցրավենիք ձեզ չի հետ է գրում։ Ոչ։ Մեր այդ քաղցրավենիքը մենք նոր տարուն ասեցինք, մեզ էլ մի երկու տարվա գրեց։ Լավ, Ռաժաշտան գնանք։ Չէ, Անայդ։ Այս շլեշ պատը շնա այստեղ։ Չէ, նկատել եմ արդ։ Ջորջ ջան, լավ մնաք։ Արդ մնա։ Միշտ։ Խաղաղություն լինի մեր աշխարհին, ամբողջ աշխարհին և հայոց աշխարհին։ Ես տեսցում ձեզ։ Եսօր մռայլ էր Երևանը։ Այո, և սպասվում է, որ մի շաբաթ անձրևներ են լինելու։ Անարսատից ասում են։ Այո, իրար հետ կնայենք ինչերով։ Այո։ Այստեղ տեղում։ Էլ ատելյե կար էլ։ Չիրերի ծլում է, օղի քաշել, ծլում է, չէ՞, ոնց էր։ Լավ, Անայդ, ես անջատում եմ։ Չի գիտեմ, ես անջատեմ, կպարզենք։